Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանի հանդիպումը թիմակիցների հետ է։ Սեղանին առաջարկ Հայաստանին նախընտրական ծրագիրն է։ Այն նոր տրամաբանությամբ եւ տարբերվող ձևաչափով են կազմել։ Առաջարկները ստացել են Հայաստանի տարբեր մարզերի բնակիչներից։ Դրանք գույքագրել ու խմբագրել են առաջատար ճանապարհ անցած մասնագետները։ Գագիկ Ծառուկյանը, որն այս ընթացքում շրջում է բազմաթիվ գյուղերով, նկատել է մարդիկ հիասթափված են, կոտրված, բայց բոլոր խնդիրներն էլ կարճ ժամանակում կլուծվեն, եթե հնարավորություն տրվի։ Գագիկ Ծառուկյանը նախ դիմում է թիմակիցներին։ Մենք մեծ գործ ունենք կատարելու, ես իհարկե շրջում եմ եւ քաղաքով, եւ մարզերով, եւ գյուղերով, ես տեսնելով ժողովրդի մտահոգությունը, հետխեղճությունը, մտքերի մեջ, որպես ազգային ժողովի պատգամավորների տեխնացու դուք մեծ աշխատանք ունեք կատարել, ոչ թե կաբինետներում նստելով, սպասելով, ինչ կբերեն կանեն, այլ առողջ իրիկուն դուք պարտավոր եք տարբեր ոլորտներում շփվելու մարդկանց հետ, ոչ թե դուք ասեք, այլ պետք է լսեք հիմնական խնդիրը, խնդրեմը։ Այսօր իրոք խնդիրները շատ են։ Որոշ բաներ կա, որ պետք է մենք ավելացնենք ծրագրերի մեջ։ Քանի ոլորտ կա 18-20 ոլորտ, որ այդ ոլորտի ցանկացած մարդը իր ուզածը իրեն պայման լինի, հնարավորություն լինի աշխատելու, ապրելու, նրանք պարտավոր են լսելու խնդիրը, խնդրեմը եւ մենք դա լուծումներ առաջարկենք։ Խնդիրները բազմաթիվ են ոչ միայն գյուղերում, այլև մայրաքաղաքում ժողովրդին բազմաթիվ գեղեցիկ խոստումներ են տրվել, բայց այդպես էլ մնացել օդում։ Վառ օրինակներից մեկը մետրոյի նոր կայարանի բացմանն էր վերաբերում։ Մարդիկ այդպես էլ այն չտեսան, փոխարենը հարկային բեռն ավելացավ։ Երևանի մասով նայենք 8 տարի ինչ որ խոստացել են ոչ մի բան չարվի, ոչ մի հատ նոր ճանապարհ, ոչ մի հատ նոր թունել է կառուցվել, ոչ մոստա կառուցվել, պրոբկաները գալիս է ժամերով արդեն կայանը դու պատկերացա, եթե ոչ բան չարվի, այսինքն 2 տարի հետո ոտքով գավելի շուտ կազես, կանցնե մեքենայով գնաց։ Ասում են ինչ որ հեսա մետրոյի կայաններ պետք է բացեն 1-2, ես ինչ շենքեր պետք է կառուցեն, օդը մաքրեն, ինչ անեն, բայց նայելով հանձրևա գալի ամբողջ ճանապարհները փակ, ոչ մի մետրո, ոչ մի բան։ Ու միայն գույքահարկ ավելացնել, այսօր նայելով որ մարդիկ հոշակառու են, որոնք եղել են բարեխիղճ աշխատող, ծառայող, դասախոս, բժիշկ, գիտնական, աշխատող, կառուցող, ու այսօր գույքահարկներ ավելացել են, այսինքն մարդուն առաջարկում են, որ դու քո տները ծախի գնա, ադրբեջանցիները 300,000 պետք է կան, ստեղ գնեն մնա, ուրիշ երկրներում նայելով ոնց է զարգանում 8 տարվա մեջ 8 հատ քաղաք են կառուցում։ Մեր մոտ 8 տարվա մեջ մի հատ մետրոյի կայան չի կառուցվել։ Մանավանդ հիմա բյուջեներ այնքան ավելացել Երևանի, 58-60 միլիարդ, որը կազմում մոտ մի 150 միլիոն դոլար, որը կարող ճիշտ նպատակային օգտագործել ամեն տարի մի 50 միլիոնը տեղադրել ինչ-որ բարելավման համար։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը ընտրությանը մասնակցում է առաջարկ Հայաստանին ծրագրով։ Այն բաղկացած է 10 կետից, որոնք ներառում են երկրի բոլոր բնագավառները, անվտանգությունից մինչև տնտեսություն, սպորտ եւ ոչ միայն։ Ոչ մի հարց ու խնդիր ծրագրից դուրս չի մնացել, իսկ դրույթները դեռ ավելանալու են։ Առաջարկ Հայաստանի ծրագիրը, որ հիմնական մոտեցումն ու սկզբունքը փոխել ենք, ոչ թե մենք պետք է լուրջ դեմքերով նստեն ծրագիր կազմեն, այլ հակառակը պետք է մարդուն հարցնեն, ոնց որ մենք ուսանողներին հարցեցինք, հարցում արեցինք, որն է իրենց խնդիրը, խնդրեմը, թե սովորելու համար, թե աշխատելու համար մարդիկ գրեցին։ Նույնն էլ տարբեր ոլորտի, ասենք սկսած աշխատողից, ծառայողից, փոքր ու միջին բիզնեսից, գյուղացուց, բոլորն լավ գիտեն իրենց խնդիրն ու խնդրեմը որն է, որ դրան հարկավոր լուծում տալ եւ մարդիկ կարողանան բարեխիղճ կերպով աշխատել, բարեկեցիկ իրենց տունը պահեն։ Մարդիկ ուրիշ բան չեն ուզում։ Դրա համար մարդիկ ոչ թե ամպագորգոր հերթացուցիցի դեմ նստած կամ խմբով հավաքվելով խոսա, խնդրեմ թող գնան ժողովրդի մեջ մտնեն, այլ ոչ թե ստուգեն ով է եկե, ով չի եկե, այս որ կուսակցությունից այլ լազեք, մարդկանց հետ մաքուր խոսեն, հասկանան, մարդկանց վիճակը որն է։ Որոշ օրենքներ պետք է փոխվեն, ԲՀԿ առաջնորդը անարդար է համարում, որ տաքսու եւ մյուս վարորդներին հավասարաչափ բալեր են տրվում։ Օրվա ապրուստը տաքսի վարելով վաստակող մարդկանց պետք է ավելի մեծ հնարավորություն տրվի։ Առաջնահերթ լուծում է պահանջում նաեւ վարորդական իրավունքների խնդիրը։ Վարորդական իրավունքների խնդիրը, որ ոչ մեկը դաժե մարդը չգիտի, որ ինքը արդեն դատված է։ Որ ինչ որ կարգա խանգարե, դա համար դատվածություն կա մարդու վրա կարան գործի չընդունեն, կարան իրեն եսին վիզա չտան գնալու համար, բայց կարգ խանգարելու համար, որ մարդը հանցագործ է, դա ինչ օրենք է։ Այսօր տաքսիստներն այս կա դասախոս, կա հարվեստագետ,
որ մարդիկ իրեն ընտանիքը պահելու համար գիշերը գնում է քշում է, կարող է գործից հետո էլ գնա քշի, որ կարողանա իր տունը պահի։ 12-20 ժամ քշում է, որ կարողանա բավարար իր երեխայի հացը, ուսման վարձը, ծնողին, առողջապահության խնդիրը։ Իհա նա կարող է, եթե սովորականը 12 միավոր է, 13, դառնալ է 25-30։ Մենք ինչ ենք կատարում։ Ռեալ ոչ մի բան, այլ մի հատ որոշում ես կայացնում, բայց այդ մարդու մի 20,000 ընտանիք փրկում ես։ Լրջագույն բարեփոխումներ պետք է կատարվեն նաև բանկային համակարգում։ Չկա համայնք, որտեղ մարդիկ չբողոքեն վարկային բեռից։ Լուծումը առաջարկ Հայաստանին ծրագրում է։ Վարկային գերությանը եւ բանկային ռեկետին պետք է վերջ տրվի։ Մենք ունենք 650,000 ընտանիք, 2,450,000 վարկար, ճիշտ է թե ոչ։ Որտեւ ինչ որ մեկը 3 հաստեր տես բան չկա։ Մենք հակադարձել ենք։ Ճիշտ է, չէ՞ թվերը։ Մի բանը քիչ եք ասել։ Հələ ավելացել եմ, ո՞լ քիչ եմ։ Բայց եթե ունենք մենք 650,000 ընտանիք, 2,450,000 վարկառու, այսինքն ամեն տնից 2-3 հոգի վարկի տակ են, չէ՞։ Այո։ Բանկային համակարգ այսօր ես ասել եմ, մեկ անգամ ես ասում եմ, լոմբարդային համակարգ է։ Ստե բանկային համակարգ չկա։ Ծրագիրը տանում է ցանկացած արտասահման երկրում։ Նայում են ծրագիրը լիարժեք արդարացի չի, շահույթ չի կարաբերի, մարդուն գումար չեն տրամադրում։ Եկ այստեղ կապ չունի, տունը տարժի 100,000, 20,000 տեղում տալիս են 30,000, վերցու գնա։ Եթե չէ, արդեն միանգամից ձերիցդ վերցնում են, չեն ասում, մենք գնատել ենք 100,000, հիմա 30-ը 70-ն ենք տալիս, տեղում ոչ, վերցնում են ու պրծավ, չի կարելի։ Մարդուն ճանաչում են անցած ճանապարհով կատարած աշխատանքով։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը տարիների գործունեությամբ է շահել ժողովրդի վստահությունը։ Հնարավորության դեպքում արդյունքը կգերազանցի ակնկալիքները։ Բոլորն էլ գիտեն, որ մենք ինչ ասել ենք, մենք սուտ բան չենք ասել եւ անմնացորդ մեր գաղափարի շուրջ մեր ծրագրի արել ենք մեր երկրի մեր ժողովրդի համար։ Մեկ ինձ հարց տվեց. «Պարոն Ծառուկյան, դուք եք հինը»։ Ասում եմ, քո ցավը տանեմ, այդ երբ եմ ես կառավարեմ, մի հատ էլ ասեք տեսնեմ, հետո հնարավորություն տա, որ ես իմ թիմով կառավարեմ, որ տարբերությունը օրորի դուք զգաք։ Ծրագիրն էլ կա, հնարավորությունն էլ կա, թիմն էլ կա, մարդիկ էլ կան։ Այսօր ինչ որ գործ ձեռնարկում ես, պետք է 100% ճիշտ մարդկանց հետ, ճիշտ մասնակցի հաշվարկած լինես, որ ինչ ես անելու, դրա դիմաց ինչ ես ստանալու, որ ասեմ անմիջապես 3 ամսվա ընթացքում բոլորի կյանքը կփոխվի։ Հայաստանը զբոսաշրջային հսկայական ներուժ ունի, որը սակայն լիարժեք չի իրացվում, նշում է Գագիկ Ծառուկյանը։ Միջազգային գործընկերոջ հետ հանդիպումից մի դրվագ է պատմում։ Մոտ օրերս ինձ մոտ եկել էին իմ գործընկերները, հյուրանոցի Կեմպինսկի ներկայացուցիչ տնօրենը, որը Վրաստանից էր եկել, ուզում էր Հայաստանում շրջեր։ Կազմակերպեցի գնաց լրիվ նայեց եկավ, ասեց ձեր տուրիստական այդ ամեն ինչը ավելի հզոր է, մի քանի անգամ հաստ է Վրաստանինը, բայց դու լիարժեք չեք կարող ճիշտ օգտագործեք։ Տուրիզմը դա ոսկու հանք է։ Եթե հիմա 20 միլիոն տուրիստ գա, 5,000-ով որ ծախսի, մերկման ինչքան է կազմում։ 100 միլիարդ։ 100 միլիարդ եթե այս երկիրը փող մտավ, մի մարդու մոտ չի մնալու եւ հյուրանոցներում, եւ ռեստորաններում, եւ կաֆեներում, եւ տաքսիստները, եւ հիմնական ամբողջ մարզում, ասեմ Ջերմոք, Սևան, Գյումրի, բոլոր տեղն էլ ծախսվելու է։ Գնա շարժա լինելու, ներդրումա լինելու, զարգացումա լինելու։ Նախընտրական ծրագրի առաջին եւ ամենաառանցքային կետը վերաբերում է Հայաստանի անվտանգությանը։ Այն պետք է ապահովի ոչ թե հռչակագրերով, այլ ուժերի, շահերի եւ փոխադարձ պարտավորությունների կայուն հավասարակշռությամբ, երաշխավորված խաղաղություն, հուսալի դաշնակիցներ, անվտանգ պետություն, ուժեղ բանակով, պատերազմ պետք է այլևս երբեք չլինի։ Մեզ այսօր պարտադրում են խաղաղություն թե պատերազմ ընտրությունը, որը եթե թարգմանենք հասկանալի լեզվով նշանակում է կամ շարունակական միակողմանի զիջումներ կամ անվերջ առճակատում։ Տրամաբանությունը շատ պարզ է, որտեղ գործող իշխանությունները վերջնական եզրակացության են եկել, որ Հարավային Կովկասի երաշխավորը դարձել են Թուրքիան եւ Ադրբեջանը, եւ եթե մենք ուզում ենք գոյատևել եւ պահպանվել, ապա պետք է ընդունենք նրանց պահանջներն ու հրահանգները։ Մենք մերժում ենք այս ընտրությունը, սա կեղծ ընտրություն է, եւ մենք առաջարկում ենք այլընտրանք մեր հասարակությանը, որը հիմնված է պատմական փորձի եւ գիտելիքի վրա, եւ այն կոչվում է զսպման խելամիտ
քաղաքականություն։ Դուք առաջինն էիք, որ դեռևս ամիսներ առաջ երաշխավորված խաղաղության թեզը դրեցիք շրջանառության մեջ եւ ամենևին էլ պատահական չէ, որ այս ընտրություններին Բարգավաճ Հայաստան կուսակցությունը մասնակցում է հենց երաշխավորված խաղաղություն Բարգավաճ Հայաստան կարգախոսով, թերևս ամենակարևորը համարելով հենց խաղաղության ու անվտանգության գաղափարը։ Հայաստանը պետք է իրականացնի հավասարակշռված արտաքին քաղաքականություն, հենվելով սեփական կարողությունների, դաշնակցային եւ գործընկերային հարաբերությունների միջնորդական ձևաչափերի զարգացման վրա։ Ինչ վերաբերում է Ադրբեջանի հետ հարաբերությանը, խաղաղ կարգավորմանը կողմ են, բայց առանց միակողմանի զիջումների։ Ներքին որոշումները չեն կարող կայացվել արտաքին ճնշման տակ։ Հայաստանի շուրջ ձևավորված անվտանգային վակուում։ Այսինքն մենք գնում ենք Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ, լավ Ադրբեջանի հետ ասենք, խաղաղության գործընթացի հրաժարվելով անվտանգային այն համակարգից, որում Հայաստանը գտնվում է։ Առանց այդ անվտանգային համակարգի ապահովական բարձիկների մենք ուղղակի վերածվելու ենք ադրբեջանական ենթապետության դեպքում, որտեղ վերանում է մեր դիմակայությունը ուժեղացնող գործոնները, առաջանում է անվտանգության վակուում, որը ըստ օրինակ իշխանության ներկայացուցիչներից մեկի պատրանքի լսվելու Ադրբեջանի տված երաշխիքներով։ Չկա աշխարհում որևէ դեպք, երբ հաղթող եւ ագրեսիվ օրակարգ ունեցող, մաքսիմալիստական կրկնումներ ունեցող որևէ երկիր երաշխիք է տալիս իր զոհին։ Հաջորդ առաջարկը մեր քաղաքացիներին մրցունակ տնտեսություն ու բարենպաստ հարկային միջավայրն է։ Մարդկանց կյանքի որակը բարելավելու համար մեծ ներդրումներ են պետք, հավակնոտ մեգանախագծեր, ասում է Միքայել Մելքումյանը։ Հիսուս Քրիստոսի ուրեմն արձանի մասին շատ չեմ խոսի, որովհետև արդեն այդ հաշվարկները ինքը ներկայացնում միլիարդավոր դոլարներ եւ մի բանի մասին մենք պետք է մտածենք, երևի ի վերջո պետք է խոսենք, դա նոր ատոմակայանի կառուցումն է, դա էլ է մեգանախագիծ, որովհետև այսօր 26 թիվն է, եթե մենք այսօր չցենք կառուցել, 36 թվին մեր ատոմակայանը կանգնելու է, այդտեղ չկա, իրան կանգնացնելու են եւ 10 տարի է տևում կառուցումը, իսկ կառավարությունը իր ծրագրում գրել է ԿՊ-ն, որ 27 թվին նոր հələ պետք է որոշի մոդուլային թե Ռոսատոմի բանը, ատոմակայանը, այդ պարագայում ինքը ուշանալու է, չգիտեմ, դա միտումնավոր է թե միտումնավոր չի, եւ մենք պետք է ուրեմն ատոմակայանի 5-6 միլիարդ դոլարի ներդրում ապահանջելու, 5-6 միլիարդ դոլարի եւ 10,000 մարդ նվազագույնը տեղ աշխատանք։ Այս խոշոր մեգանախագծերը, որոնք որ 2-3-4 տարում պետք է մտնեն, մեծ փող է բերում Հայաստան եւ իրավիճակը փոխում է իօգուտ խնայողությունների, հետո դրա շուրջը սպասարկվում է փոքր միջին բիզնեսը։ Առաջարկ Հայաստանին ծրագրում առանձնակի կարևորություն ունի գյուղատնտեսության ոլորտը։ Գյուղը պետք է լինի ոչ թե գոյատևման, այլև բարեկեցիկ ապրելու եւ եկամուտ վաստակելու աղբյուր։ Շփումների մեջ լինելով գյուղացիների հետ մենք առանձնացրել ենք հետեւյալ առաջարկները։ Վերաբացել գյուղատնտեսության նախարարությունը, որը գրեթե բոլոր համայնքներում այս հարցը բարձրացվում է հանդիպումների ժամանակ։ Մարզերում ստեղծել պայմաններ, որպեսզի գյուղացին կլոր տարին վաճառի մթերքը շահավետորեն ունենալով ապահոված շուկաներ եւ գյուղմթերքի ժամանակակից ընդունման ու մթերման կայաններ, փաթեթավորման, սառնարանային եւ պահեստային ենթակառուցվածքներով։ Այստեղ գյուղացիները հաճախ են մատնանշում Վարդենիսում կառուցված սառնարանային տնտեսության օրինակը։ Գյուղատնտեսական վարկերի տոկոսադրույքը առաջիկա 5 տարիների ընթացքում չպետք է գերազանցի 2.5%-ը, որն ամբողջությամբ պետք է սուբսիդավորվի պետության կողմից վերջն արդյունքում սահմանելով գյուղացիական տնտեսությունների համար 0% տոկոսադրույքով։ Երևան խելացի ու մատչելի մայրաքաղաք Մանուկ Սուքասյանը լուրջ խնդիրներ է տեսնում տեղական ինքնակառավարման համակարգում։ Ասում է, գործ ունենք կոռուպցիոն ռիսկերի հետ։ Առաջարկվող լուծումները կկարողանան էապես բարելավել մայրաքաղաքի կառավարման որակը։ Առաջնային նպատակներն ու քայլերն են։ Առաջինը Երևանը դարձնել ժամանակակից տեխնոլոգիաներով կառավարվող խելացի քաղաք։ Երկրորդը օդի մաքրությունը եւ կանաչ գոտիների ավելացումը պետք է դարձնել ռազմավարական նպատակ։ Երրորդը ապահովել արժանապատիվ ու մատչելի քաղաքային տրանսպորտ։ Չորրորդը Երևանի ու արվարձանների թափոնների վերամշակման համալիրի կառուցում։ Հինգերորդը համայնքի ու մասնավորի համատեղ ֆինանսական միջոցներով վերգետնյա եւ ստորգետնյա ավտոկայանատեղիների կառուցում, այսինքն սա գլխավոր բալասաններից մեկն է, որով հնարավոր է լուծում տալ այս խցանումների, որ քաղաքում ամեն օր տեղի ունենում։
Նախընտրական ծրագրի կարևոր կետերից մեկը վերաբերում է երկրի հյուսիսային դարպասին Գյումրիին։ Զարգացման միանգամից 7 նախագիծ է ներկայացված։ Թիվը դեռ կավելանա։ Գյումրու խնդիրները համապետական նշանակության են, ասում է Մարտուն Գրիգորյանը։ Դրանք չպետք է թողնել համայնքի ու գյումրեցու ուսերին։ Պետության աջակցությունն է անհրաժեշտ։ Ներկայիս իշխանությունը ծախողելով Գյումրիում ընտրությունները, չունենալով Գյումրիում իշխանություն, ամեն ինչ արվում է, որպեսզի քաղաքը կոլապսի ենթարկվի։ Բնականաբար այստեղ քաղաքական նպատակներից ելնելով է ամեն ինչ արվում, որի արդյունքում տուժում է միայն գյումրեցին եւ Գյումրին։ Ես համոզված եմ, որ մեր իշխանության գալու պարագայում նմանատիպ վերաբերմունք քաղաքական նպատակներով համայնքներին չի լինելու եւ ամեն մի համայնքին առանձնահատուկ վերաբերմունք է դարձվելու, քանի որ դա պետության կառավարության պարտ կնե։ Ծրագրում հատուկ տեղ է հատկացված թմրամոլության դեմ պայքարին, ընդգծված է առողջ երիտասարդություն ունենալու կարևորությունը, արժանապատիվ թոշակ, անվճար կրթություն, սոցիալական համերաշխություն։ Առաջարկ Հայաստանին ծրագրի մյուս դրույթներն են։ Քաղաքական թիմն առաջարկում է կրթությունը դարձնել անվճար, էապես ավելացնել թոշակը։ Երբ որ փորձում ենք այս արժանապատիվ թոշակը բացատրել, ինձ մի անգամ թոշակառուներից մեկը ասեց՝ «Մինչև դուք երկար բացատրում եք, Ծառուկյանը ճիշտ է ասում, մարդը եթե ապրում չպիտի ընտրի կամ դեղի կամ սննդի միջև, եւ սա հարուստ ապրելու մասին չէ, սա պոպուլիզմի մասին չէ, սա իսկապես արժանապատվության մասին է, որ մարդու սնունդը եւ դեղը չպիտի լինի կամ, այն ուղղակի պիտի լինի, որ մարդը կարողանա ապրել արժանապատիվ կյանքով»։ Առջևում ակտիվ աշխատանքն է, Գագիկ Ծառուկյանը թիմակիցների հետ շարունակելու է մարզային այցելություններն ու շփումը մարդկանց հետ, իսկ նպատակը մեկն է՝ ունենալ ուժեղ, զարգացող եւ անվտանգ հայրենիք։ Իզաբելլա Հովհաննիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Սիմիկ Մայիլյան։